The noun գոյական, number, թիվը. Հոգնակի թիվը կասմելու առանձնահատկություններ ունեն նաև F կամ F-E տառերով ավարտվող գոյականների մեծ մասը. Ուրեմն, բառեր, որոնք ավարտվում են F-ով կամ F-E-ով, հոգնակին կազմելիս F տառը փոխվում է V տառի և ավելանում է ES. Օրինակ, shelf, դարակ, shelves, self, իր անձը, selves, knife, դանակ, knives, half, կես, halves, leaf, տերև, leaves, life, կյանք, lives, thief, գողավազակ, thieves, wife, կին, wives, wolf, գայլ, wolves, loaf, բոքոն, հացի բոքոն, loaves, calf, էլը չի հնչում, calf, հորտ, calves. Սա իհարկե չի նշանակում, որ պարտադիր բոլոր F-ով ավարտվող բառերի հոգնակին այսպես է կազմվում. Օրինակ, կան բառեր, որոնք հոգնակի թիվը կազմում են սովորական գոյականների համար բնորոշ կանոնի համաձայն, պարզապես S տառը ավելացնելով. Roof, տանիկ, roofs. Cliff, ծովեզրի ժայռեր, cliffs. Proof, ապացույց, proofs. Belief, հավատալիք, beliefs. Chief, ղեկավար, chiefs. Կան նաև բառեր, որոնց հոգնակին կազմվում է երկու տարբերակով, կամ պարզապես S ավելացնելով, կամ F-ը փոխելով V և ավելացնելով ES, այսինքն երկու կանոնն էլ գործում են, երկուսն էլ ճիշտ են, օրինակ scarf, scarf, կա scarves և scarves, երկու տարբերակն էլ ընդունելի են, hoof, սմբակ, hoofs, կամ hooves, handkerchief, թաշկինակ, handkerchiefs, կամ handkerchiefs. Հոգնակին կազմելու առանձնահատկություններ ունեն նաև այն բառերը, որ ավարտվում են Y տառով. Y-ը փոխվում է I-ի և ավելանում է ES. Օրինակ, baby, մանկիկ, babies. City, քաղաք, cities. Country, երկիր, countries. Fly, ջանջ, flies. Story, պատմություն, stories. Family, ընտանիք, families. Study, ուսումնասիրություն, studies. Copy, օրինակ, copies. Բայց, եթե Y տառից առաջ ձայնավոր է, օրինակ OY, EY, AY տառակապակցություններով ավարտվող բառերի դեպքում, հոգնակին կազմելիս Y-ը չի փոխվում, պարզապես ավելանում է ES. Օրինակ, holiday, տոն օր կամ արձակուրդ, holidays. Toy, խաղալիք, toys. Monkey, կապիկ, monkeys.